Այսօր բազմագույն պատկերներով, ժպիտներով ու փուչիկներով լցվեց Գորիսի հրապարակը։ Հունիսի 1-ը, երեխաների պաշտպանության միջազգային օրը, փոքրիկներն իրենց երազանքները պատկերեցին ողջ հրապարակով մեկ։ Ժպտացող արև, կապույտ և խաղաղ երկինք, ճախրող աղավնիներ, տուն ծառ։ Երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրն իսկական տոնակատարության էր վերածվել։ Այսօր կրկնակի տոն էր Գորիսի տարածաշրջանի Խնձորեսկ համայնքի երեխաների համար, դպրոցի բակում խաղահրապարակ բացվեց։ Սա համայնքի փոքրիկների համար վաղուց սպասված նախաձեռնություն էր, նշում է Խնձորեսկի միջնակարգ դպրոցի տնորեն Վալենտինա Բալայանը։ Երկար սպասումից հետո փոքրիկների երազանքը հնարավոր դարձավ իրականացնել։ Տեսակ երեխաները ինչքան երազանքով էին սպասել սրան, իրանք չեն էլ պատկերացել, որ սա երբևէ իրենց մոտ կլինի։ Վաղուց էր այդ մտահղացումը, որտեղ մեր երեխաները խաղում էին չոր ասֆալտին, բայց սա և ուսումնական, և բարոյական, և հոգեբանական դաստիարակություն կունենա։ Խաղահրապարակը ստեղծվել է խաղաղության կորպուսի հետ համատեղ ջանքերով։ Համայնքը ևս ներդրում է կատարել։ Ընդհանուր առմամբ 4.5 միլիոն դրամի շրջանակներում հնարավոր է դարձել իրականացնել համայնքի փոքրիկների ցանկությունը։ Համագործակցության արդյունքում հնարավոր եղավ իրականացնել այս ծրագիրը և շատ իրոք հուզիչ էր տեսնել, թե ինչպես են երեխաները ասում, թե ինչպես ինչ են նրանք պատրաստվում իրականացնել, ինչ նպատակներ ունեն այս խաղահրապարակում իրենց ապագան կապելու, իրենց ժամանց իրականացնելու համար։ Գյուղի փոքրիկների ուրախությունն անսահման էր, հրապարակ եկած երեխաները տեղյակ էին նաև օրվա խորհրդին և միմյանց հստակ մաղթանքներ ունեին։ Երեխաները կարանգյան իրենց օրը, իրենց խաղան այստեղ և իրենց օրը լավ անցկացնեն։ Ես բոլոր երեխաներին ցանկանում եմ առողջություն, երջանկություն, խաղաղություն, կապույտ երկինք։ Բոլորին մաղթում եմ, որ աշխարհում տիրի խաղաղություն և բոլորը լինեն առողջ, բոլոր երեխաները միշտ ժպտան։ Կապույտ, կապույտ, իրանագում։